Վանաձորի հերթական թաղամասն է, որտեղ 21-րդ դարը դեռ չի սկսվել։ Չկա ջուր, կոյուղի, գազամատակարարում եւ այլն։ Միջքաղաքի կենտրոնում փորձում են վերահսկել ճարտարապետական տեսքի պահպանումը, ապա մոնտաժելով տնակ թաղավարները, Լենինգրադյան ավանում վիճակը շարունակում է անմխիթար մնալ։ Բացի այն, որ հարյուրավոր բնակիչներ ապրում են վագոն տնակներում զուրկ մարդավայել տարրական պայմաններից, հիմա էլ սեզոնային խնդիրներն են գլուխ բարձրացնում։ Թաղամասի մի հատվածում ջրամատակարարում չկա, բնակիչները դույլերով երկար ճանապարհ են անցնում բակային ծորակներից օգտվելու համար, հսկում, որ գոնե այդ խողովակը չսառչի, խմելու ջրի աղբյուրը չցամաքի։ Հին ջրերը տնակների տակով հոսում են, մինչդեռ տարածքով նոր ջրատար է անցնում։ Բնակիչները, սակայն, չեն կարողանում օգտվել դրանից, ասում են, թույլ չեն տալիս։ Ժամանակավոր կացարանների համար լրացուցիչ ծախս չեն ցանկանում անել։ Թազա ջուր են իրանքից են բերել, այդպեսի թույլ չեն տալի քաշեն, այն հինգիսն էլ արդեն լրիվ բանը խողովակները լրիվ փչացել է, չի կարելի քաշել։ Հնարավոր չէ, պետք է ես այնքան խողովակ առնեմ, որ կարողանամ ջուր քաշեմ։ Սանհանգույցի ու լոգարանի մասին խոսքերն անգամ ավելորդ են։ Նախկինում այս նպատակով կառուցված շինությունները փլվել են կամ մնացել անտանիք, թեև մի քանիսը շարունակում են գործածվել։ Թաղամասի մի հատվածում նաև կոյուղագիծն է վնասված, ավելի ճիշտ խողովակաշարերն են բացակայում։ Արդյունքում կոյուղաջրերն անարգել հոսում են գետնի վրայով տներին շատ մոտ, ամռանն էլ գարշահոտություն է տիրում։ Կանալիզացիա չկա։ Հիմա ես մլորել եմ, որ ես կանալիզացիան սառավ, ի՞նչ եմ անի։ Աղբանության համակարգը եւս այս թաղամասի բնակիչներին զատել է փողոցի մյուս կողմում ապրող։ Աղբարքները միայն շենքերի մոտ են։ Սանկտ Պետերբուրգի կամ Լենինգրադյան ավանի բնակիչներին մնում է գոյացած աղբը կամ հասցնել այնտեղ, կամ էլ նետել տանձուտ գետը։ Շատերը մինչև վերջերս այդպես էլ վարվում էին։ 99% աղբն դիաթատր։ Ամոթ չի։ Դա արդեն կրսի բունա դառնա։ Կրիսներն արդեն լցվել են։ Թաղամասը հետ նելացում են կրիսը լցրել։ Այդ երկուն չի եղել այստեղ։ Այստեղ չեն դրել, այս տարածքը մախպարկավ չեն դնեմ, դա շենքիննա։ Եթե բարձացել ես, գիտես ինչքան ա վերև։ Դե դու պատկերացրու ներքևի ժողովուրդը ահագին պետք է բարձրանա, որ բերեն այդտեղ աղ լցնի։ Ահա որ ասես, այդ դրա մասին մի խոսա։ Այն ասած քշեր բար են գալի տան մեջը։ Երեկել եմ դեղ առը բերել, լցրել եմ, առաջորնել եմ առը, ուտում են, բայց չեն սատկում։ Դա ինչ բանա, ես մնում եմ զարմացած։ Գազի խողովակները եւս փողոցով են անցնում, սակայն մատակարարում չկա։ Երկաթից կամ թիթեղից նակները ջերուցելու միակ միջոցը վառարանն է։ Վառում են ինչ պատահի, հագուստից մինչև ծառի ճյուղ։ Քաղաքապետարանից ետած վառելանյութ են բերում։ Դժգոհում են, որ ամենքին չի հասնում, եղածն էլ քիչ է։ Տնակը որքան արագ տականում են, նույնքան արագ էլ սարճում։ Գիշեր աշխատանքից գալիս եմ, չգիտեմ, պեշ կվառեմ տունը տականա, թե ես ինձ գցեմ կառավարտի վրա տեղ մտնեմ, որ տականամ, որ առավոտը նորից վեր կենամ աշխատանքի գնամ, շատ դժվար է այս տակության հարցը։ Այս տարի էլ փետի խնդիրները շատ է, թանկ է, չենք կարողանում առնենք։ Ես անձամբ չեմ կարողանում առնեմ։ Շպիլկի ցեխից եմ մեշոկներով վառնում, բերեմ դնեմ, որ կարողանամ գոնե մի քիչ տունը տականացնեմ։ 63 տարեկան կնիկեմ շալակով, այսօր մի 3 կիլոմետր գնացել եմ, որ մի մեշոք փետեմ բերել, յոլա գնամ։ Ամեն ինչն էլ խնդրեմա։ Ով ստեղ մի քիչ տեր ունի, ամեն ինչը նրանց, ամեն ինչը նրանց, իսկ ով էլ տեր չունի, ահ։ Էս երեխի մերը, էս երեխի մերը, հարցսի, ծնվել աստեղ, հրեն իրանց տոմիկը, այ հենց մի կարա գնակ իրանց տոմիկը։ Ստեղ մեծացել է, ամուսնացել է, ուրեղ են էսա կմեծանա, բայց դեռ Համիրա մերն է Դոմիկը, Համիրա ուրեխն է Դոմիկը մեծանա։ Տարիների վեր ապրելով անմարդկային պայմաններում վագոն տնակների բնակիչներին կյանքը սովորեցրել է պայքարել, սակայն ամեն մի նկարահանման ժամանակ ասում են, որ կորցրել են հավատը ամենքից, եւ որ մի օր իրենք էլ մյուսների պես նորմալ պայմաններում են ապրելու։ Հերմինե Յավերյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։